Գիտեք ինչն է զարմանալի, որ այս մարդիկ երկու տարի Փաշինյանին ասում էին մանավանդ քոչարանականները, ասում էին դավաճան, հողատու, բայց հա 7 ամիսա Պուտինը ամեն օր մի հատ գյուղ է տալիս, երեք բաբշե 6 հատ գյուղ կորցրել է, 6 հատ գյուղ մեծ երկիր է կորցրել է, այս հա 7 ամիսա կորցնում է տարածքներ Պուտինը, ինչի Ռուսաստանի հայերը չեն ասում Պուտինին հողատու, դավաճան, Փաշինյանին ես նստած քննադատում, Փաշինյանը դե քեզ հետ էլ ոչ մի կապ չունի, դու Ռուսաստանի քաղաքացի ես, դու քո ղեկավարը Պուտինն է, ինչի՞ չես քո ղեկավարի մասին Facebook-ում գրում հողատու և դավաճան, եթե դու տենց արդար տղերք եք, արդար աղջիկերք ենք, ну если вы справедливый, почему вы не называете своего руководителя предателем земель, он же теряет каждый день села в Херсоне, в Харькове, мы же видим какая там анархия. Тем более, что Пашинян 44 дня как раз-таки воевал и достойно. А у вас ядерная страна, у вас 140-150 миллионов человек. Так что, асэ, где рекавари масин грек, воринка гугатуя, давачана. Хима, теперь что касается мирного договора. Обязательно нужно подписывать мирный договор. Обязательно нужно, чтобы Азербайджан признал территориальную целостность Армении. У нас нету. У нас есть очень много мужиков, которые будут защищать Армению, каждый из нас, и готов убивать тех, кто зайдет на территорию Армении. Но весь мир требует от всех государств Закавказья, чтобы они признали территориальную целостность друг друга. И да, необходимо не просто продолжать переговоры, а необходимо остановить столкновения, остановить разборки, да, тем более, что Мектель Меквор, ну, Арцах и Жоувурта, овкер апрумен 70 000 мез ունեք Արցախցի Ռուսաստանում, իրանք գնալու են կրվեն Ուկրաինայի համար, իրանք գնում են արդեն, և ահագին մարդկանց միջայլոց կանչել են Վայն Կամատ, և շատ ուրախությամբ մեծ ամասությունը գնում են կրվեն ու զոհվեն Ուկրաինայի համար, այսինքն Ուկրաինայում Պուտինի համար, այսպես ասեմ. Այս մարդիկ չեն գալու ու չեն փրկելու Արցախը. Եթե այդ արցախցիները ուզում են, որ Փաշինյանը սպանի ամեն օր իր ժողովուրդը, որպեսզի արցախցին էլ գնա Ուկրաինայում զոհվի Պուտինի համար, դա սխալ է, այս բան պետքա չլինի. Ու մենք պետք է հասկանանք, որ Արցախի կառավարությունը մինչ հիմա թալանով է զբաղված. Ամեն օր տեղեկություն ա գալիս, որ Արցախում փող են թալանում, փող են գողանում, Հայաստանից ստացած փողը. Ու արցախցիները չեն ուզում, դաժե մի օր կայնեն, դաժե մի օր չի անցնում, որ չասեն, որ ստեղ են թալանել, դեղ են գողացել. Եվ Արցախի կառավարությունն ա դա անում, ուրախությամբ փող ա թալանում Հայաստանի Հանրապետության այդ ուղարկած փողերը. Շատ լավ իրանց տեղը գտել են, նստել են Հայաստանի փողերի վրա, իրանց անունը դրած նախարարներ, պատգամավորներ, ում ոչ մեկ չի ընդունում ես աշխարհում, то есть депутаты Արցախը, которых никто не признает в мире, получают деньги из бюджета Армении. Никто в этом мире не знает, кто такие депутаты Արցախը. Ոչ մեկ չի իմանում. Այս մարդիկ թող вообще դուրս գան ազգային ժողովից, գնան աշխատեն, աշխատանքով փող աշխատեն. Пусть эти люди своим трудом и потом зарабатывают. Что это такое вообще? Давайте вот говорить честно. Почему люди притворяются какими-то депутатами, получают зарплату? Где ваши законы? Если вы такие крутые депутаты, почему вы за 34 года не сделали так, чтобы Арцах жил за свой счет? Почему ты половину своих продуктов не заменил на свои местные продукты? Куда смотрит депутат Арцаха, если у людей забирают корову без суда и следствия, бесплатно почти? Говорят, ой, она больна бруцеллезом, насильно у всех. Где были депутаты? Где были депутаты, когда пытали людей в тюрьмах? Где были депутаты, когда воровали древесину? Где были депутаты, когда воровали золото нормально? А сейчас подгамовор, наверное, стать... Ես միլիոն դրամ ստանում, ամեն մի պատգամավորը ամեն ամիս, ես չեմ հասկանում, այդ պատգամավորները ինչ ա, հենց նենց փող են ստանում, անունը դրած պատգամավոր, ինչ պատգամավոր, դու ինչի պատգամավոր ես, այ ախպերնյան,
դուրս արի այդ գործից, գնա նորմալ մի հատ գործ մտիր ու քո քրնիկով փող աշխատի։ Այսինքն էս մարդկանց պետք չի Արցախը, էս մարդկանց պետք է իրանք լինեն պատգամավոր ու կապ չունի, որ ոչ մեկ իրանց չի ընդունում ու թալանեն Հայաստանի բյուջեն թալանեն։ Այս մարդկանց պետք է իրանք լինեն նախարար, սուտի մուտի։ Ոնց հիմա, հա, իրանց ԱԱԾ-ն գործեր է բացում լրագրողների վրա, որը վաբշեսկի Հայաստանի տարածքում է, ոչ թե իրանց տարածքում, հա, անօրինական, դուք պատկերացրեք ինչքան թքած ունեն իրանք օրենքի վրա։ Համլետ, билет стоит 18 тысяч рублей, вот прямо сегодня я смотрел, билет в Ереван из Москвы стоит 18 тысяч рублей, это раз. Во-вторых, мои все друзья, большая часть, приехали через Ларс, и никаких денег они за самолет не платили. Это два. В-третьих, тот, кто хочет, 4 дня. Гидекинча Хамлетджан, баруснере вонцем пахнем. Это вор дуасмес, баруснере вонцем пахнем. Сах, через Казахстан, через Ларс. Мят бацатрек, Хамлетджан. Мят бацатрек, руснере вонцем пахнем. Ոտով են փախնում через Ларс։ Վերջի փողը տալիս են, բայց չեն ուզում կրվեն Պուտինի համար։ Իսկ դուք որպես հայեր Պուտինի համար կրվելու եք։ Նմանա կրվի, ես ոչ մի բան չեմ ասում, ես չեմ արգելիս, ես չեմ կարա այդ ձեզ հրաման տամ։ Ես մենակ կարամ իմ կարծիքս ասեմ։ Նայրա ջան, Ларսում ահագին մարդ կա, որ առանց պրավերկի անցնում է, կան ինչ-որ հնարավորություններ, բայց դուք ճիշտ եք ասում, օրից օր վատանում է։ Դե, գիտես ինչա, մենք 7 ամիս տենում ենք այս իրավիճակը, որ օրից օր բարթանում է, եւ ինձ թվում է, մենք պետք է ավելի շուտ ռեակցիա տայեք, էլի надо было быстрее реагировать на это. Вот так коротко, друзья, на самом деле я вышел в эфир поблагодарить всех за поддержку и коротко рассказал про то, о чём мы говорили во вчерашнем эфире. Здесь был Лорит Бариор. Պինդերեք ու ամեն կերպ աշխատեք չգրվեք Ուկրաինայում Ռուսաստանի համար։ Դա ձեր պատերազմը չէ, ժողովուրդ ջան։ Քեզ ունես երեխա, դու չես մեծացրել այդ երեխուն, որպեսզի գնա Պուտինի համար զոհվի։ Երբ ինքը գալիս է, պաշտպանում է իր հայրենիքը, ինքը հերոս է։ Բայց Ուկրաինայում զոհված տղան Հայաստանի համար հերոս չէ։